չկա, չկա, հավաքարարի գործ կա գամանը։ Բարձր տրամադրությամբ է Զվարթնոց օդակայան եկել Լորեցի այս տղամարդը, ընտանիքը պահելու համար հեռու տեղ է գնում։ Աշխարհի ծերը։ Լորվա Սպիտակ քաղաքից Ռուսաստանի Ամուրի մարզ, Բլագովեշչենսկ քաղաք է գնում, պատրաստ ամեն տեսակի գործի, միայն իմանա, տանը երեխաները ուշտ են քնում։ Զվարթնոցում փրկության ամենապահանջված ճանապարհը այսօր տանում է Եկատերինբուրգ։ Հիմնականում տղամարդիկ են գնում են արտագնա աշխատանքի։ Դուք ուզենայի իհարկե որ այդտեղ աշխատեի, բայց հնարավորություն չկա այդտեղ։ Ինչի, ինչն ախ։ Ապագա չկա, ապագա չկա։ Ես գրիպներին, ես քաշքշոցին գրիպը հասկացան, ու գրիպը գրիպա, բայց ես քաշքշոցը մեկը մեկին չգիտեմ, ես չի խոսքեր։ Արտագնա աշխատանքի գնացողին ինչ է պետք։ Շատ բան չեն տանում Հայաստանից։ Մի թեթև ճամպրուկ, հագուստ ու ծանր մտքեր, պարտքերի, վարկերի մասին։ Հիասթափված են գնում։ Երբ են գոհ եղել, որ հիմա գոհ լինեն։ Չկա, իշխանություն չկա։ Ժողովրդի մասին կա իշխանություն, կա ժողովրդի մասին մտածող չկա։ Եթե ժողովրդի մասին մտածող չկա, էլ ինչու պետք է ահուսարսափով ապրեն մի երկրում, որտեղ ամեն վարկյան նոր պատերազմի վտանգ կա։ Ոսկով չես սպասում, հատկապես ես, որ ես ինձ բաներ 30 տարի պահես ու միանգամից մի 44 օրվա 10, դա դժվարություն է։ Դեռ չգիտեն օդակայանի պատերից այն կողմ ինչ կյանք է սպասվում, բայց վստահ են, որ ավելի լավ է լինելու, քան իրենց տներում, ամեն դեպքում գնում են պատրաստ ցանկացած աշխատանքի։ Ամեն ինչն է կանոնական, շինարարությունն է, ասֆալտն է, բարդյորն է։ Այնքան պարտք են կուտակել վրաներս, որ չեն կարում, թե վարկեր, թե ուրիշիքի ուսման վարձ, թե հիվանդորնիկ ունեմ։ Շուշանը այս չվերթով Եկատերինբուրգ հոպան գնացող միակ կինն է, 45 տարեկան է, բարետես, բուժքրոջ դիպլոմ ունի, անգամ վերապատրաստված է, բայց Ռուսաստանի ճամփան է բռնել։ 100% հետ եմ գալու, հաստատ Ռուսաստան չեմ մնալու, այդ 1000% գալու եմ Հայաստան, սիրում եմ ես Հայաստանը, թեկուզ լքում եմ որոշ ժամանակով, բայց շատ եմ սիրում։ Ժողովրդագիր Ռուբեն Եգանյանը ահազանգում է, հետազոտության կարիք կա, պարզելու ինչ տեմպերով է աճում միգրացիան։ Վերջին անգամ հետազոտություն արվել է 2019-ին, արդեն երկրորդ տարին է, նոր հետազոտության համար փող չկա։ Եթե Աստված կամենա, այս տարի անցկացվի, եթե Աստված կամենա, 40-ից 50 հազար դոլար հատկացվի, հնարավոր է իմանանք, քանի հայ է լքել, լքում և լքելու Հայաստանը, ինչ ժամկետներով ու ինչ նպատակներով են գնում։ Կառավարությունը դրանով զբաղվելու իմ կարծիքով ժամանակ չունի։ Ես զրույց եմ ունեցել միգրացիոն ծառայության ղեկավարի հետ, եթե ինքը լինելով կառավարությանը կից, ու ասած կզբաղվենք, զբաղվում ենք, հիմա թե այդ զբաղմունքը ինչի կբերի, ես չգիտեմ։ Նախկինում Հայաստան գնացող եկողների մասին տվյալները հետազոտելու համար մեծ գործ են արել գիտության պետական կոմիտեն, միջազգային կառույցները, ասում է ժողովրդագիրը, հիմա ոչ մեկը ոչինչ չի անում, թագավարակ է։ Լիլիթ Խալաթյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։